Bahum Eğilme Pogacu Mekabarın Gopi Tabi Katıkları Şafatör Reşkanın Merfokolistleri Hatırlar Kapsa Dalizna Evdoraj Deyikoryalı Hiyadali Gündak Bahum Eğilme Pogacu Medepi Pogacu Medepi Mayikyan Gündak Çor Sarara Tsipovçu Mekabarın Mani Milyor Harvaz Debi Darpasa Açezrum Azat մնացած իշխան ընկերոջը Մարիկյան, Մարիկյանը փորձում է գնդակը կախել Արարատի դարպասը, ինչպես տեղի ունեցավ Հալաշկերտի Արագից Պակիկ։ Ֆամիլի Յորո Գեբլե, Գեբլե մտնում է Տուգանայի հրապարակի պատակավոր պայեր, Մուրադյան պայքարեց գնդակը։ Մանևրելու, միմյանց փոխանցումներ կատարելու բոլոր հնարավորություններից, փոխանցում Տուգանայի հրապարակ նորից վտանգավոր իրավիճակ է։ Հերթական անգամ Դեբլեն Մկոյան տանդեմը ավարտվում է բարձր հարվածով, բայց վատ հարված չէ։